երկու բնակարան Երևանում, երկու Nissan Qashqai ավտոմեքենա, Toto Gaming.am Պարոն Մանուկյան, դուք ձեր հարցը ներկայացրիք, թե չէ, թե ես չլսեցի, այս օրենքը, որտեվ 3 րոպե նվիրեցիք նախորդ օրենքին, 2 րոպե, թե 1.5 րոպե, չէ։ Լավ, հիմա բանը, ես քանի որ ասել եք, հետ գնամ ավելի մի քիչ անկեղծ բան ասեմ, ուրեմն տեսեք, ես էլ եմ համամիտ, որ պրոֆեսիոնալներին պետք է վստահենք ու տենց էլ աշխատել ենք։ Երբ որ թվերը մենք գրում էինք արդեն հիմնված հաշվարկների վրա, ուրեմն Կենտրոնական բանկի համապատասխան կառույցի ղեկավար պարոն Անդրանիկ Գրիգորյանի հետ սերտ աշխատում էինք, ես հեռախոսով զանգ տվեցինք, մի քիչ ուշանում էր այդ հաշվարկները, ասեցի էլ դու չասես քո թվերը, ես իմ թվերը ասեմ, ինքը կհաստատի։ Եվ իրանք գրել էին 15 միլիոն դրամ, ես 16 միլիոն, արտարժույթով ես 7 միլիոն, իրանք 7.5 միլիոն։ Այսինքն մեր հաշվարկները ըստ էության համընկան։ Ինչի համար եմ ձեզ ասում, նաև վստահելով այո պրոֆեսիոնալներին, ռիսկերը որևէ մեկը չի ասում մի հնչեցրեք, բայց բոլոր դեպքերում պետք է մենք հաշվի առնենք, որ սա լուրջ գործիք է, որպեսզի կայունությունը մեծանա։ Երբ որ մեր երկրում պայման կլինի, որ այդ փողերը ավանդների չգնան բանկեր, այլ գնան դառնան բիզնես, դուք խոսում եք այլ ժամանակահատվածի մասին։ Առայժմ այն որ ասում են, это нам не грозит։ Այսինքն հələ այդպես պայման չկա, որ մարդիկ իրենց ավանդները վերցնեն գնան բիզնես անեն։ Սա պետք է հստակ ասեք, այսինքն երբ որ դուք քաղաքական կոմպոնենտն եք ասում, հստակ պետք է ասեք, այսօր մեր երկրում չկա այդ պայմանը, որ ավանդների այսքան մասը գնա դառնա բիզնես։ Այ դա պետք է ասեք դուք։ Փորձեմ վերադառնանք էլի առաջինը նորից փորձեմ ներկայացնեմ օրենքի տրամաբանությունը եւ իհարկե առիթը կօգտագործեմ, հուսով եմ այս բանավեճը այս ֆորմատով ինչ-որ արդյունավետ եզրի կհանգենք ստենք։ Օրենքի նախագիծը արժութային կարգավորման մասին օրենքում եւ արժութային վերահսկողության մասին օրենքում փոփոխությունը վերաբերում է հետեւյալին, որ արժեթուղթ ձեռք բերելուց դու հնարավորություն ունենաս նաեւ այդ քո տոկոսային գումարը ստանաս արտարժույթով։ Այսինքն ներկայումս նման սահմանափակումը չկա ավանդների դեպքում, այսինքն ավանդը դու կարող ես արտարժույթով ձեռք բերել եւ արտարժութային նաեւ տոկոսավճար ստանաս, հա, բայց արժութային կարգավորման տեսանկյունից արժեթղթերի մասով նման սահմանափակում կա, ինչը մեր կարծիքով առնվազն արդար չէ եւ հավելյալ տրանզակցիոն ծախսերը բերում։ Ես ցավոք 10 վայրկյանում չեմ ասնի այն կոմպոնենտին, բայց շատ եմ ուզում որ մենք քննարկենք, ավարտենք այս ամբիոնից եւ դրա համար կխնդրեմ արձագանքեք, ես կպատասխանեմ։ Հիմա ձեր օրենքի արձագանք, այսինքն նկատի ունեք, որ արժեթուղթը ձեռքաբերվում տեղական արժույթով, արտարժույթով, թե արտարժույթով։ Արտարժույթով եւ հնարավորություն ստանա արտարժույթով էլ տոկոսավճար ստանա։ Հասկանալի։ Շարունակեք։ Okay, շնորհակալություն, պարոն Մելքումյան։ Ես եք փորձեմ առավելագույնս անկեղծ լինել։ Եթե հիշում եմ, նոյեմբեր ամսին դուք նաեւ նախագիծ էիք բերել այս սահմանաչափերով, բայց հենց դրա համար, որ համապատասխան հենքը ավելի ցածր է, այո։ Այսինքն դա մենք խոսում ենք, որ ինքը դինամիկ մոտեցումներ է, բայց այնուհանդերձ աշխարհում կա, այսպես ասած անգլերեն լեզվով ասած rule of thumb, հա, կամ այսպես չգրված կանոններ։ Չգրված կանոնը հետեւյալն է. ավանդների երաշխավորման չափը չի կարող ավելի լինել, քան մեկ շնչի հաշվով հնայի կրկնապատիկը կամ եռապատիկը։ Ավանդատուների թվի մոտավորապես 80%-ը պետքա ծածկույթ լինի եւ ընդհանրապես ավանդների գումարի 20%-ը։ Հիմա եթե մենք այս 3 չգրված օրենքի կամ խաղի կանոնները նայում ենք, ապա նույնիսկ արկա սահմանաչափերը սրանցից բավականաչափ բարձր են։ Բայց այնուհանդերձ, քանի որ մենք ել ավելի ենք ուզում այսպես ասած մեծացնենք пассив եկամուտ ստանալու մեծությունները, այո, քաղաքական գայթակղություններ կա, որ մենք կարող ենք այս սահմանաչափերով ընդհանուր միջև ասել, եկեք միայն երաշխավորենք ՀՀ դրամով կատարված ավանդային ներդրումները չերաշխավորելու օրինակ արտարժութները։ Սրանք քաղաքական հարցեր են, բայց գնահատականների մասով կարծում եմ տեխնիկական բաղադրիչները կան։ Շնորհակալություն։